aslında. O da ne kadar mı? Hamsın çalışması da var. Sana çarpı mı demek istiyorsun? O da bir zaman. Olur ne de kırım oranjelerin asası utuk kes tarihi bana ki hramanatlar mı yedi? Utuk kes tarihi taskın vur emi mi cotarım? Մեկ ռոպե ուշ չեմ սկսի։ Շատ լավ, 14:01-ի սկսենք, ուշացողները կմիանան մեզ։ Շնորհակալություն, այսօր մեր հյուրն է Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության պետ, գեներալ գնդապետ, Արցախի հերոս Մովսես Հակոբյանը։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, որ համաձայնեցիք այս հանդիպման եկալ։ Հիմա երեք հայտարարեցիք ձեր հրաժարականի մասին, խնդրեմ, եւ հայտարարեցիք, որ առաջիկա օրերին հանդիպում կունենաք լրատվամիջոցների հետ, կներկայացնեք, ասել բավականին մեծ ասելիք կա, խնդրեմ։ Շնորհակալություն, նախկին պետն եմ, հրամանակա պաշտպանության նախարարի հրաման արդեն կա, ես ազատված եմ պաշտոնից, ճիշտ ասած հրամանի դրան առանձին կանդրադառնամ, հրամանը ինչպես հրապարակվել է, չի համապատասխանում իմ զեկուցակերի էությանը, և սա առանձին թեմա է, ես նախարարին խնդրել եմ, որպեսզի հրաման հակարձակի այնպես ինչպես գրված է իմ զեկուցակերի մեջ, չի համաձայնել, ու կարծում եմ դա առանձին փորձենք շտկել, եթե ոչ կբողոքարկեք, և հրամանը կգրվի այնպես ինչպես իմ զեկուցակերի մեջ գրված է, իսկ իմ զեկուցակերի մեջ գրված է ճշմարտությունը, իմ զորացրման պատճառը։ Ինչու՞, այդպիսի որոշում կայացրեցիք։ Կանդրադառնա։ Որոշումս վաղուց եմ կայացրել, որպեսզի զորացրել եմ բանակից դեռ հոկտեմբերի 5-ին, և դրա հիմքերը եղել է, ինչու այն ժամանակ չեմ զեկուցակեր գրել զորացրելը, որովհետև հաշվի եմ առել, որ պատերազմի ընթացքում իմ որոշումս վնասը հասցնելու զինված ուժերին, և որոշել եմ սպասել մինչև պատերազմի ավարտը, և չնայած այդ ընթացքում ես այդ որոշումը կայացրել եմ, բայց շարունակել եմ իմ հնարավորության սահմաններում աջակցել բանակին, իմ խորհուրդներով, ինչպես նաև ոչ անմիջական, այլ միջնորդների միջոցով նաև ռազմաքաղաքական իշխանությանը։ Որոշումս վերջնական կայացրել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի գիշերվա լայվից հետո, երբ կոչ արեց կռվող տղաներին վերադառնալ հրապարակ և բունդը ստացողներին իրեն խոսքերով դուրս մղել հրապարակից։ Եվ այդ պահին արդեն իմ որոշումս ես կյանքի եմ կոչել և զեկուցակեր եմ գրել բանակի զորացրելու համար։ Ինչու այդ ընթացքում չեմ խոսեցել, որտեղ զինվորականները, շատերը գիտեք, զինվորականների առանց համապատասխան թույլտվության որևէ լրատվամիջոցի հարցազրույց տալը կամ մեկնաբանելը չի թույլատրում, և ես այդ որոշման հեղինակներից մեկն եմ եղել, և գիտեմ, որ դա ճիշտ է, և նաև այդ որոշման պատճառով, որ լրատվամիջոցի, որ ինֆորմացիա չեմ տրամադրել, և
փորձել եմ այն ինֆորմացիան, որ իմ մասից գրում է, դրան չարձանգել, որովհետև հաշվի առնելով որ դրված նյութերը, որոնք կան լրատվամիջոցներում, նաև ինձ համար անձնական վիրավորանք է։ Բայց լուրջ զսպել եմ այս բոլորը, հաշվի առնելով որ պատերազմ, երկիրը գտնում է պատերազմի մեջ, և իմ անձը կարևոր չէ այս տեսակետից։ Ինչի եմ ուզում հարցազրույց տալ, որովհետև այս բոլոր 44 օրվա ընթացքում սուտը, սրտի տարածումը ոչ թե օգտուտաբերել մեր երկրին, այլ քայքայել է և մեր երկիրը տարել է ավելի խոր ճգնաժամի առաջ։ Ես իմ խոսակցությունս հիմնականում լինելու է զինվորական, խնդրում եմ իսկ ներեք, հետագայում նաև ես որևէ այդպիսի ոչ զինվորական հարցերի չեմ պատասխանելու, որտեղ ծառնով ես ուզում եմ ոչ թե մեղավորներ փնտրել և մեղավորներ պարզել, ես ուզում եմ մեր երկրի կայնածը ճգնաժամի առաջ մենք հաշվի առնելով իմ պաշտոնը և իմ հնարավորությունը, որ չեմ կարողացել ազդել, և երկրում ստեղծված իրավիճակը, որ ինչպես երկրի վարչապետը, նաև բավականին մեծ քանակությամբ իշխանավորներ երկիրը ղեկավարում են Facebook-ում դիտում, փորձել եմ այս միջոցով ազդել հասարակության և ղեկավարության իմ խոսքս հասցնել նրանց, ովքեր զբաղվում են երկրի կարևորագույն խնդիրներով։ Զինված ուժերում կա ինֆորմացիոն կենտրոն, որը խնդիրներից մեկն է հակառակորդին մոլորության մեջ մտցնելը, այսինքն սուտ ինֆորմացիա տարածելը։ Բայց այնտեղ կա մի չափանիշ, որ սուտը չպետք է գերազանցի իրականության 30%։ Մեր սուտը գերազանցել է 100%։ 100% սուտը որևէ մեկի մոտ ընկալելի չի։ Պիտի ճոկես այն կարևորը, որը չպետք է ասես, ինֆորմացիան պիտի տրվի այն չափով, որ համապատասխան է իրականությանը, և մի 30%-ով դեզինֆորմացիա, որը հակառակորդին կշեղի բուն էությունից։ Մենք իրականացել ենք 100% սուտ, և դրանից ածնում այն բոլոր հարցերը, որ հասարակությունը, կռված տղաները, թե զինվորները, թե զորահավաքի մասնակիցները, թե պայմանագրայինները, չհասկանալով, որ ինչու այսպես, մի մասը գտնում է, որ մենք հաղթում էինք պատերազմը կայնեցրին, մի մասը գտնում է, որ մենք պետք է կայնեցնենք պատերազմը, և այսպես շարունակ։ Ես այստեղից նաև այսօր վերադարձած մեր մարտական ընկերները, ովքեր եղել են կամավոր, ովքեր զորավակի պլանով են ներկայացել, ովքեր պատերազմել են, պատերապայմանագրային մեր զինծառայողները, հարցազրույցներ են տալիս, որը իրենց չի վերաբերում։ Եվ զինվորը սկսում է քննարկել գլխավոր շտաբի պետի որոշումները։ Եվ դրան մեծ աջակցություն եք ցուցաբերում դուք ձեր հարցերով։ Իմ խնդրանքս այսուհետ, որպեսզի լրատվամիջոցները հարցեր ուղղեն մարդկանց այնպիսին, որոնք իրենք ունակ են պատասխանելու, որոնք իրենց կարան պատասխանելու։ Որոշակի ուղղություններ ես ձեզ ցույց տամ։ Զինվորին կարելի է հարց տված իրեն խարամատի և իրեն խարամատի առաջ կատարվող իրադարձությունների մասին։ Տասակի հրամանատարին մոտ 500 մետր բնագծի և իր առջև կատարվող իրադարձությունները։ Վաշտի հրամանատարի մի քիչ ավելի մեծ։ Եվ այսպիսի գնահատականները, երբ որ դուք ձեր հարցերը ուղղում ենք այն տղաներին, որոնք իրենց կյանքն են դրել զոհասեղանին և իրավունք ունեն պահանջելու, օգուտ չի բերում։
Ավելին ասեմ, այն մարդիկ, ովքեր կռվել են, չեն խոսում, ոդեպ խոսելու ժամանակ չեն ունեցել։ Մի լավ լուսանկար կա, չգիտեմ, որ լարատա միջոցներ արել, կարծեմ հետ կնարել։ Մեր զոհված զինծառայողը հրետանավորը, որը մի ձեռքին հարանոթի ձկանն է, մյուս ձեռքին հաց, վռում են այդպես և սուրմում են այդպես պատերազմում։ Այն նկարները, որ ցուցադրում են պարկած և ամեն ինչ մտելիքը կա, դա պատերազմի դաշտ չի, դա խորք է, անտառներ են, որտեղ պատերազմը շատ հեռու է։ Օրինակը նաև կռվելու ձև և սնվելու ձևը պատերազմում այդպես են սնվում։ Եթե արդյոք պատերազմը չի լինում, հնարավորություն ունենում ուտել, իսկ այս պարագայում այդ հավաքված սննդի կազմակերպումը նաև հանցագործություն է, որտեղ բոլորին հրահանգ տված է, որ 2-3 հոգուց ավել մարդ միտեղ չպտի փոթակի, որտեղ մեր հնարավորություն օդում լուրջ պրոբլեմատիկ է եղել։ Ընդհանրապես ասում եմ, որ սա լուսաբանման համար ձեզ իմանաք։ Եվ այսօր ես կխնդրեմ, որպեսզի մարդկանց, եթե հրավիրում եք հարցազրույցի, ես կանդրադառնամ ինչու հասանք այս օրին, որտեղ լրատվամիջոցները զինվորական հարցերով հրավիրում եմ մարդկանց հարցազրույցներին, ովքեր բանակում չեն ծառայել, ովքեր բանակը պատկերացնում են իրենց ունեցած հնարավորություններից, և բանակի կարոսվածքին, չգիտեմ, գործնեության ընդհանրապես կապ չունեն, և սկսում են բանակի մասին խոսել, նաև նախաձեռնություններ ներկայացնել բանակի բարեփոխումների մասին, որը հետագայում բերում են մեզ տա, և ցավոք այդպիսի խոսակցությունները բոլորը զինվորի կյանքը լավացնել, չգիտեմ, հեշտացնել, այդպիսին է ուղված։ Բանակ այդպիսի կարոս չի, բանակում պետի քրտնես, տանջվես, որպեսի կարողանաս հաղթանակ կերտես, որպեսի չզովես, բանակը հաղթելու արվեստ է սովորեցում, ոչ ծնվելու, ոչ լավ ապրելու։ Եվ ուզում եմ նաև, որպեսի քաղաքական գործիչների որոշ մարդկանց արտահայտությունները, որ բանակում գիտելիք այնքան կարևոր չէ, ունակությունները, չգիտեմ, հաշում են, որ կարելի է 20 հոգով հավաքված և ջոկատ կազմած գնացած հաղթած, ուզեմ փարատել այդպիսի մտածելակերպը, որ այդպես չի ստացվում։ Բանակի կռվել է ձևը, թող գովաբանություն չինի, կոչում արվեստ, արհեշտ չի կոչում, արվեստ է կոչում, կռվել է արվեստ է։ Եվ բանակի որոշակի պաշտոն զբաղեցնելու համար մարդ առվազը ըստ հերթականության մի քանի պաշտոններ է զբաղեցնում, և այդ բոլոր պաշտոններում պիտի կարողանա ինքը իրեն ցուցաբերել առավելագույնս, և այդ առավելագույնը ցուցաբերելու ընթացքում ընդունում են լավագույների նշանակում, և այդ ընթացքում ինքը ամեն տարվա պատրաստության նայած իշ մակարդակի հրամանատար է, նաև կա ամեն ամսվա պատրաստությունից բացի պիտի ավարտում ենակ բարձր պաշտոն զբաղեցնել 2 հատ ակադեմիա, նոր կարողանա այդ արվեստին թերապետի։ Եվ փողոցից հավաքված բարի կամքով ես բոլոր տղաներին հարգում եմ, որտեղ իրենք գնում են իրենց գիտելիքների, իրենց հնարավորությունների սահմաններում, պատրաստ են իրենց կյանքը զոհաբերելու, բայց չեն կարող ունենալ այդ ունակությունները, որ պատերազմը հաղթեն։ Երևի լրատվամիջոցները, ովքեր առաջին գործում եղել են, բոլորը տեսել են անհատվածները, որտեղ կա կանոնավոր զինված ուժեր, անտեղ
նահանջները երբ կամ չեն եղել կամ եղել են շատ քիչ։ Եթե ավարտեցիք, հա, թե ոչ է, խնդրեմ։ Շատ բան ունեմ ասելու։ Այգին, բա որպես հարցեր հետո չտակ։ Փորձեմ ձեր բոլոր հարցերը կարողում եմ, փորձում եմ բոլորի միանգամից պատասխանել, որպես էլ հարցեր չտակ։ Եվ մի կանդրադառնամ այն պրոբլեմներին, ինչի մենք ինչպես ստացվեց։ Բարձվեցինք։ Բարերը պիտի ինչացնես իրենց անուններով։ Այստեղ ելս սուտ ինֆորմացիա տարածելը մեզ օգուտ չի բերում։ Պարտությունը դա գործանում չի։ Պարտությունը նոր հաղթանակ կերտելու հնարավորություն է։ Միայն ու միայն դա պիտի գնահատես և այդպես ճիշտ հետևություններ կատարես։ Սա է իմ հաջորդ փուլի հարցերը, որ ուզում եմ ես ձեզ անդրադառնալ։ Ինչն է պատճառները։ Առաջին մեծ պատճառը ղեկավարումն է։ Զինված ուժերի խաղաղ պայմաններից պատերազմը բերելու ընթացքում և պատերազմի ընթացքում ղեկավարը։ Եվ մեր բոլոր անհաջողությունները սկսել է զինված ուժերի նախապատրաստումը պատերազմի։ Այն տվյալները, որ սկսել ներկայացնեմ, բարեթվերով, զերծ մնալով նախկին և ներկա պաշտոնյաներ հնչեցնելուց, որտև ինձ այդ բառը անընդհատ վիրավորում է։ Մի պարզ պատճառ կարամ ասեմ, այդ տեմպով շարունակելով մենք ասելով ենք, որ այս իշխանության, չգիտեմ, նախկին կամ ներկա իշխանության ժամանակ այս մարդը ծնվել է, ուրեմն կամ պիտանի է, կամ անպիտանի է, կամ այս ծառը տնկվել է, սրա հովը լավ չի կամ լավ։ Նրա համար ամեն ինչ պիտի դնես թվերով և ինչ է կատարվել բանակում։ Առաջինը, երբ որ ես ազատվել եմ գլխավոր շտաբերի պաշտոնից, ես հեշտությամբ չեմ ազատվել այդ պաշտոնից, որտեղ վարչապետը իրավասու չի ինձ ազատելու այդ պաշտոնից։ Եվ այդպիսի որոշում կայացրել է, ես ասել եմ, եթե հրամանը գրեք, ես բողոքարկելու եմ, պիտի հիմնավորեք, ինչ էիք ինձ անել։ Դեպ գլխավոր շտապետին հանելու պաշտոնից հիմքերը պիտի լինի։ Դա պաշտպան, նա նախարար չի, վարչապետ չի, գլխավոր շտապետի պաշտոնը ավելի լուրջ պաշտոն է, կարող է որ քաղաքական պաշտոնի այս պահին վիրավորեց։ Այդպես եմ, ես այդպիսի զինվորական եմ, ես քաղաքական գործիչ չեմ։ Հիմնավորում եմ պահանջել վարչապետից ինձ պաշտոնից ազատելու համար։ Այդ հիմնավորումը տևել է 5 օր։ 5 օր անընդհատ ես մտել եմ վարչապետի մոտ և պահանջել եմ հիմնավորում, թե չէ, ապա ես ազատման դիմում չեմ գրելու, ինչպես մնացած բոլոր նախարարները։ Եվ եթե գիտեք, ես դիմում չեմ գրել ազատման։ Հիմնավորումը բերել է, ես այդ հիմնավորումը չեմ հնչեցնի, որը ինձ բավարարել է, և ասել եմ, իրավունքն եք հրաման գրեք, ես չեմ բողոքարկել։ Նաև առաջարկել եմ պաշտոնյան, ով կարող է ինձ փոխարինի։ Եվ պատրաստ եմ եղել այդ պաշտոնյանի կողքին կաղնելու։ Ես չեմ ակնկալել, որ վարչապետ ինձ պետք խորհրդակցի, բայց կառավարության նիստում հայտարել է, որ այսօր ինձ ազատել է պաշտոնի, նշանակել է այլ պաշտոնի, նոր գլխավոր շտապետի հետ ինձ հետ կքննարկի և կնշանակի։ Բայց այդպիսի զրույց մեր մեջ չի եղել։ Ես հասկացել եմ, որ վարչապետը այդքան գորված զրույցներից հետո հասկացել է ինձ։ Եվ երբ երեկոյան ես այդ օրը խնդիր կար 5-րդ բանակային կորպուսի Նախիջևանյանը ուղղությունը գնացել եմ մանտեր պարզաբանելու,
Մինչև վերադառնալս իմացա, որ գլխավոր շտաբետը նշանակվել, ես պիտի ժամի 7-ին մտնեի իրեն մոտ, զեկուցեյար իրավիճակի մասին, եւ որ իմացա, ով է նշանակել, այսպիսի արտահայտություն ունեմ, որ ինքը չի կարա հերիք։ Դուք նշանակել եք զինված ժողովի գլխավոր շտաբետին ամենից անպատրաստ գեներալին։ Արտակ Դավթյանի մասին է խոսքը։ Այո։ Նա արդեն կարևոր չէ։ Իմ առաջարկածս այսօր գլխավոր շտաբետ։ Այսինքն վարչապետը սուտ էր խոսել, իբրև թե ձեզ հետ քննարկի, բայց մինչև քննարկելը նշանակել։ Սուտ չխոսացել։ Այդպիսի պայմանավորվածություն չի եղել։ Ինքը ընդհանրապես կարողացան դիստում արդյոք արտահայտություն արել։ Եվ այդ օրվան սկսել է բանակի քանդման գործընթաց։ Իմ ես կոնկրետ փաստերով կբերեմ։ Որտեղ հարց եք տալու, սա դավաճանություն է, որ դավաճանություն չէ, անգարագիտություն է։ Եվ պատերազմի արվեստին չտիրապետել է, եւ ղեկավարման համակարգին չտիրապետել է։ Ինչ է իրականացրել։ Մի այսօր բոլոր ովքեր կարողել են տեսել են խնդիրները որտեղ։ Ես ինչի եմ այդպես իրավունք ունեմ արտահայտել, որովհետեւ գրավոր փաստաթուղթ ունեմ վարշապետի սեղանին դրած, որտեղ այս խնդիրները, որոնք ես հնչեցնելու եմ, բոլորը իր մոտ կա, գրված համարով, ելքի և մուտքի համարներով, որը ոչ սասման ենթակա չէ։ Երկու տարի առաջ եք դրանք ներկայացրել։ Ոչ, երբ որ ես դրա մասին իմացել եմ, իսկ դա արել են իզնիս ծածուկ, որտեղ գիտեին, որ եթե ես իմանայի դրա վրա ազդելու իմ ունեցած հնարավորությունը, ես առազմական խորհրդի անդամ եմ, կոլեգիայի անդամ եմ, եվ այդ իրավունք ունեմ, ես դա բացատրել եմ իմ ստուգումների ընթացքում։ Ինչ է կատարել։ Մի մարդ, որը գտնում է, երկիր գտնում է պատերազմական իրավիճակում, զինված ուժերի բարեփոխումների պլանը, որը կառուցված է միսակ միջոցառումների զարգացման պլանը կոչվում։ Ես սպառնացա ռազմական տեխնիկայի արդիականացման պլանը, երկուս ուզուղեր, որը կազմվել է 18-23 թվականի համար, իմ եղած գլխավոր շտաբետի ժամանակ, այնուհետև նոր գլխավոր շտաբետ և նոր պաշտպանության նախարարը փոփոխություններ է մտցրել դրա մեջ։ Հիմա ես կանդրադառնամ մի փուլի, որը կոչվում է զինված ուժերի կատարելագործման պլան, ասիկ, որի մեջ նաև ներառվում է զինված ուժերի օպտիմալացում։ Օպտիմալացում բառը դա կրճատում չի, խնդրում եմ ճիշտ հասկանալ, որոնց մի մասը ես կատարել եմ իմ ծառայության ժամանակ, մի մասը դեռևս պիտի կատարվի։ Եվ այդ պլանը ենթարկվել է փոփոխության, հակառակ ուղղությամբ, այն, որ մենք ես իրականացնում եմ զինված ուժերի ղեկավար կազմը, առանձնապես օպերատիվ օղակ, ես կբացատրեմ ձեզ համար մի քիչ հասկանալի չինեն, ինչ նշանակում օպերատիվ օղակ և ինչ մարտավարական օղակ։ Մարտավարական օղակը դա կռվողներն են, օպերատիվ օղակները թուղթ սարքողներն են, թուղթ գրողներն են, որոշումներ կայացնողները, կարգադրություններ պատրաստողը, ապահովման իրականացնող օպերատիվ բարձր օղակ։ Եվ այդ պլանի մեջ գրված է այդ կարուսները կրճատել, ավելացնել մարտավարական օղակում, որտեղ մարդիկ անհրաժեշտ են կռվելու համար։ Փոխվել է ուղի հակառակ, մարտավարական օղակի կրճատվելը, օպերատիվ օղակը ավելացել։ Ես փաստեր կբերեմ, որոնք անհերքելի են։ Գլխավոր շտաբի և պաշտպանության նախարարության կառույցը համարյա կրկնապատվել է, նու կոնկրետ որպես թիվասենք 95%-ով ավելացել է բարեփոխման ընթացքում։ Նոր պաշտպանություն։ Ինչ օպերատիվ օղակի, գլխավոր շտաբի և պաշտպանության նախարարության անձնակազմի թվաքանակը ավելացել է 95%-ով։
Համարյա կրկնապատկվում է։ Դա 18 թվականի մայիսի տեսքով։ Այո։ Հրամանը շատ վատ հրաման է։ Համար։ Որը ձեզ բոլորիդ անընդհատ մի բան է։ 0030 Բանը մարտի 1-ի հրամանը որն է։ 00 սայլա 0038 մի 0 ավել է, բայց այդ դա հուժ գախտի հրամանը։ 0038 մի 0 ավել է մի հրամանից։ Դրան փոխարեն կրճատվել են մարտավարական նողակի սկսած վաշտից ավարտված գնդերով։ Կրճատել են 5 գունդ։ Չեմ թող։ Դու այդպիսի հարցեր չգիտես, դրա համար հարցրի թե քեզ պետք է քեզ քսանակը բարձրաբան։ Շնդակաբար բան չկա, հասկացողություն չկա այդպես։ Բանա։ Ես 5 գունդ գոլ ասեցի։ 5 գունդը մեջ նույնն է։ Կրճատվել է 5 գունդ, որտեղ կար ամբողջ սպայական կազմը։ Իրեն հրետանով, իրեն կապի միջոցներով, իրեն ամեն ինչով, բացի զինվորներից, ոտե մեր զինվորների քանակը քիչ է և չի բավարարում ամեն դա զինվորը, մենք օպտիմալացման շրջանակներում մեր զինվորները տարանք այնտեղ, որտեղ ավելի կարևոր է կոնկրետ պաշտպանության բանը։ Եվ այդ զորամասերը պիտի պատերազմի ժամանակ լրա համալրվեին, ներդաշնակվեին և փոխարեն էին այն զորամասերին, ովքեր մի մասը պիտի կոնկրետ երկրորդ էշելոնում խնդիր ուներ, երկրորդ էշելոնը առաջին կայնա զորամասերի թիկունքում 4 կիլոմետր խորության վրա։ Մի մասը ուներ որպես ռեզերվ հանկարծակի ստացված խնդիրները, եթե հակառակորդը մեկ ուրիշ տեղով է մխրճվել, այդ մխրճումները փակելու երկարամասն։ Դրանից զատ բոլոր պաշտպանական շրջաններում Արցախի հետավերադրում, որ պիտի ձևավորեն ևս մեկ գումարտակ, կրճատվել են։ Դրանից ներքև սկզբում մեկ վաշտերա կրճատվել, այնուհետև իմ պնդմամ վերելացել դասակների, մի դասակ է կրճատվել բոլոր վաշտերում։ Եվ ասպես շարունակ, որը բերել է այսօրվա պատերազմի իրավիճակին, և այդ բոլոր հաշվարկները ես մարգարեջ չեմ, և որ է մեկը մարգարեջ չի, որ կարողանա կռահի, որ հակառակորդը այսպես է հարձակվել, բայց բոլոր դեպքերում հաշվարկները պիտի կատարես վատագույնի դեմ։ Եվ ինչ ունենակ, ես մեզ ուզում եմ կապեմ այսօրվա մեր ստեղծված իրավիճակը։ Ես մի կարևոր հարց անդրադառնամ, հետո կանդրադառնամ այս մարտավարությունը, ինչու մենք ասպես, մեր մոտ ասպես ստացվեց։ Մեր զինված ուժերի քանակը պատերազմի ժամանակ և խաղաղ պայմաններում տարբեր է։ Եվ մեկ զինված ուժերը նաև պատերազմ ուղարում է ոչ թե առկա ուժերի միջոցներով, այլ նաև լրա համալուրում և զորա համալուրում իրականացելու։ Որպես ձեզ համար պարզ են, ինչը լրա համալուրումը, ինչը զորա համալուրումը, լրա համալուրումը այսօր արկա զորամասերի թափուր պաշտոնների համալուրումն է, որոնց համար ժամանակ պետք չի ներդաշնակման, այսինքն իրենք առաջին օրից գալիս են, առաջին օրից կարան մտնեն պատերազմի մեջ, որտեղ անտեղ պիտի ասեմ նաև ջոկում է կրճատվել 11 հոգին սարքել 9-ը։ Պատերազմի ժամանակ մեր ջոկերը եղել է 11, սարքվել է 9-ը։ Եվ այս համալրված ստորաբաժին, քանի որ դա հիմնական մասը լինում է, ջոկերի 7, 8 հոգի և 2 հոգի ավելանալով այս ստորաբաժանման մարդունակությունը չի ունենում։ Վաշտին մարդունակությունը չի ունենում, որտեղ հիմնական մասը կռվող է։ Դուք բոլորդ երևի համոզվել եք, որ զինվորները կռվող են։ Դանրանիշ չէ, որ իրենք ջահել են, բայց ջահելը շատ կապ ունի, դանրանիշ չէ, որ իրենք բանակում են, չգիտեմ, դանրանիշ, որ իրենք պատրաստում են դրան։
ներդաշնակված են։ Եվ կա զորահամալրում, որը որոշակի ժամանակ է պահանջում, գումարտակները մինչև 5 օր ժամանակ է պետք, որպեսզի իրենք սովորեն պատերազմի ներդաշնակվեն։ Եվ գնդելի համար նախատեսված է 7 օր, որպեսզի ներդաշնակը մարդիկ իրար ճանաչեն։ Երևի ես բոլոր ռեպորտաժները ես նայում եմ, դա եք տեսնում, որ մարդիկ իրար չեն ճանաչում, բայց միասին մնում ենք դրան։ Այդ ժամանակը դրա համար է տված, որ որոշակի զինվորական գործը իրենց հիշեցնելու, մարզելու համար։ Եմ զորավարը չի կատարվել։ Դրան պատասխանատուն երկրի ղեկավարն է, պաշտպանության նախարարը, զինվորական կոմիսարիատը և տարածքային կառավարման նախարարը։ Ոչ գլխավոր շտարկը։ Ամսի 30-ի դրությամբ Արցախի Հանրապետության իր լրահամալարման պլանը իրականացրել 78%-ը, Հայաստանի Հանրապետությունը իրականացրել 52%-ը։ Եվ այստեղից ծնվել է մեր բոլոր դա պիտի իրականացնեն 40 ժամվա ընթացքում։ Ես ասում եմ 5-րդ օրն այդպես է։ 2-րդ օր ավելի ցածր է համալարման տոկոս։ Եվ այստեղ ևս մի հանցագործություն է կատարվել, որ երկրի ղեկավարը կանգնեցրել նրա համալուրումը, շատ բարդ գործընթաց է։ Բանակի բոլոր գործընթացներից ամենից բարդը դա է։ Եվ այդ ասեմ, որ ամենից երկրորդ տեղ զբաղեցող բարդ գործընթացից 3 անգամ սա բարդ գործընթաց է, որի համար պետության ջանքերն է պահանջում բոլորից այնտեղ իրականացնելու։ Այստեղ ազնիվ պիտի լինենք, որ եթե քաղաքական իշխանությանը մեղադրում եք սրա համար, նաև զինվորականներն ունեն որոշակի սխալներ։ Եվ սխալների մի մասը օբյեկտիվը, մի մասը սուբյեկտիվ։ Օբյեկտիվը այն է, որ այդտեղ որտեղ որ պիտի իրականացնեն լրահամալարում, հակառակորդի կողմից իրականացվել է լուրջ հրետարակոծման, ենթարկվել է լուրջ հրետարակոծման, և անօթաչու թշող սարքերը չեն թույլատրել այդ անձնակազմի ուտման կետերը ամբողջությամբ բացազատվել և լիարժեք կատարել։ Եվ այստեղ հրամանատարի արագ պիտի որոշում կայացնեն և կետերը փոխեն և համալարման ձևը փոխեն։ Մի անդրադառնամ ինչ թխելը դուք։ Երկրի վարչապետը հրամանը արձակում կանգնեցնել նրա համալուրումը և կամավորականներին ուղարկել առաջնագիծ։ Իրականացրել ամսի 3-րդ օրը, պատերազմի 3-րդ օրը։ Ինչ հիմնավորում օբյեկտիվ որոշում կայացրել, թե բացատրում չէ։ Ես վարչապետի որոշման հիմնավորումները ինչ չեն զեկուցում։ Չեն կարա հերքեն, որտեղ պաշտոնատար անձիկ ովքեր պատասխանատուին այդ գործընթացի համար, որոնք գիտեն, որ գալով ժամանակ և սրա համար պատասխան պիտի տան, այդ գործդարուտը չիրականացնելու համար, լապիսանելի ոնց արել է։ Ձայնագրել է։ Խոսակցությունը, թե հրամանը։ Խոսակցությունը։ Խոսակցությունը, կա, այսինքն դա։ Այո։ Եվ ինչ եք ունեցել մենք արդյունքում։ Ես անտեղ այդ պահին Արցախում էի առաջին օրվանից, կամավորական ջոկատների գալիս են, որոնց փայլուն տվեք, որոնց բոլորին պիտի հարգեք, պատվեք։ Գալիս են անտեղ, որև է սպառազինություն, որև է հանդերձանք չունեն։ Զորամասերում դրանց համար նախատեսված որև է սպառազինություն և հանդերձանք չկա։ Նախատեսված է միայն ու միայն իրեն համապատասխան զորավարի լրահամալարման համար։ Գալիս են, այստեղ արդեն չեմ գողանելու իրենց, երկրի նախագահի մոտ մենք կամավորականները մի ժամ, երկու ժամ պատմում են իրենց հայրենասիրության մասին։ Նախագահն ուղղորդում է բանակի հրամանատարի մոտ, գնում են այդքան զբաղեցնում բանակի հրամանատարին, ինչքան իրենք հայրենասեր են և ինչի համար են եկել։
Բանակի հրամանատարը պիտի մտածի նոր որոշում կայացնի, որտեղից ինչ հանի, բերի դրանց հագցնի, սպառազինի եւ ուղարկի։ Ինչ որ մի ձեւը հարցը լուծում է։ Ժողատների մի մասն ասում են, դուք պիտի գնաք 5-րդ պաշտպանակասման, չէ մենք հատեղ չէ գնում կռը, մենք գնում ենք ասկերան կռը։ Մեզ ասկերան զորք պետք չի։ Մի ձեւի ուղարկում ես։ Մարդ, որը չունի կապի համակարգ գործող կռվող ազնագազմի հետ, ներդաշնակված չէ, ինչպես նա պիտի կռվի։ Եվ պատճառը առաջին իսկ մարտի ժամանակ այդ մարտի մի մասը կոտորում է մարտի դաշտում, մի մասը խուճապար փախչում է։ Հիմա ես թիվ կնշեցնեմ, որը ձեզ կսարսափեցնի։ 5-րդ օրը Արցախում արդեն 1500 հոգի մարդ ունեիք փախած, որոնք իզոլացվել են տարբերտեղ, որ չվերադառնան Հայաստան եւ խուճապ չառաջացնեն։ Եվ այդքան մարդկանց վրա մարդ է նշանակվել զորքից կտրվել, որպեսզի դրանց պահեն։ Դրանց կերակրվել է բանակի զինվորների սննդով եւ մեր հարգարժան գեներալ գնդապետ Սերյան Օհանյանը, չգիտեմ, գնդապետ Բալասանյանը, գեներալ Ալեքսանյանը եւ տարբեր զինվորակներ բացատրական աշխատանքներ են դրանց հետ տարել, որպեսզի մի մասին հետ վերադարձնենք բանակի շարքեր։ Դրանք բոլորը կամավորներ են եղել։ Ոչ։ Ոչ։ Կասեմ ձեր, ասիկ դուք Ազատություն ռադիոկայանն եք, դուք ավելի լավ ենք հարց տակ, որտեղ ձեր ռադիոկայանը աս տարիների ընթացքում մեր երկրի համար քայքայիչ գործունեություն է իրականացրել։ Ինձ համար տարբերություն կա, որտեղ ես գտնում եմ, որ ձեր ռադիոկայանը ես հասցել եմ, դուք չեք գրանցել։ Դա չեք հնչացել, իմ ուրիշները կհնչացնեն։ Նաև ձեր ռադիոկայանի ինձից հարցազրույց վերցնող արեմ, ասեմ, որ ձեր հարցազրույց չեն տալիս, որտեղ ձեր գործնեությունը քայքայի չէ մեր երկրի համար։ Եվ խնդրում եմ այլևս հարց չտաք, ինձ չընդհատ։ Ովքեր են եղել փախազները։ Փախազների մի մասը սկիզբը դրել են կամավորականները, իսկ այնտեղ չես կարա տարբերել կամավորականը եւ գցագրված ազնագազմը։ Դրան միացրվել են գցագրված ազնագազմը եւ պատերազմի ժամանակ հրամանատարը նայում է դեպի առաջ, ոչ դեպի թիկունք։ Եվ պարզել այդ պահին, ում հարցում ես, բոլորը կամավորականները։ Բայց ես ինքս վստահ եմ, որ դրա մի մասը, մի գուցե նաև մեծ մասը ոչ կամավորականներն են։ Օգտվելով այդ խառնաշփոթից նաև իրենք են այդպեսին իրականացրել։ Եվ ինչու մենք որտեղ նայեք ըստ ուղղությունները, որտեղ մենք անհաջողություններ ունեցանք։ Որտեղ հասկանանք, սա ես ասում եմ ոչ թե ձեզ համար, դուք պրոստը կլուսաբանեք մեկա, դու սա չեք հասկանա, բայց ում որ պետք է նրանք կհասկանա։ Որտեղ մենք ունեցանք անհաջողություն։ Աշթևում եւ ձախթևում։ Ինչու։ Եթե վերցնում եք այս հարցերը հնչեցնում եմ, որովհետեւ այս պլանը այն ինչ որ ես այդ գաղտնիությունը բացում, այլևս չի գործել, որտեղ ինքը գաղտնիության բանը կորցրել է։ Ժամկետայնությունը, ոչ ասենք արդիականությունը կորցրել է, որտեղ իրավիճակը լրիվ արդեն ուժի ձևի է։ Ղարաբաղի պաշտպանության բանակի լրահամալորումը իրականացնում է պաշտպանական շրջանի շրջանները ըստ իրենց ուղղության զորամասերի, ընդ որում այնպես է բաժանված, որպեսզի գցագրված ազնագազմի 50% լինի Հայաստանի Հանրապետությունից, 50% Արցախից, որպեսզի չստացի միտեղ ամբողջությամբ Հայաստանի Հանրապետությունը գցագրված ազնագազմը, միտեղ Ղարաբաղ։ Եվ որտեղ է պրոբլեմը ունեցել։ Ունեցել եք Աշքեվում, որտեղ բնակություն չունեք, եւ ունեցել եք Ձախտեւում, որտեղ բնակություն չունեք։ Ասիք նվազ են բնակությունը։ Ովքեր պիտի համալարեն այդ զորամասերը։ Ղարաբաղի հատվածը Ստեփանակերտը, որը ամսի
ամսի 30-ը դրությամբ լրա համալորումը իրականացրած է եղել ընդամենը 32%, ընդհանուր եթե Ղարաբաղը 72% է եղել համալորում իրականացրած, Ստեփանակերտ քաղաքը իրականացրել 32%։ Եվ մնացածը Հայաստանի հատվածից, որը ևս համալրված չի եղել։ Եվ զինվորները, եթե նայում եք, մինչև 7-րդ օրը մեկ որևէ մետը զիջում չեք ունեցել։ Բանակը, որը կայնած այլ առաջին գծում, մինչև վերջ, մինչև զորամերյան ստորաբաժանումը մարտունակությունը կորցնելը դուրս չեն եկել իրենց հրամանից։ Ուղղակի բարերով ասած, իրենք մարտնչել են մինչև վերջ այդ բանակցում։ Եվ չենք ունեցել մարդիկ, ովքեր պիտի լրահամալարին իրենց տեղերը, չենք ունեցել ստորաբաժանումներ, որոնք պիտի գան իրենց փոխարինեին, և հակառակորդը մխրճվել է։ Եվ այսպես շարունակ։ Իմ ես անդրադարձա մի պրոբլեմին, ինչ ա բերել լրահամալրումը մեզ։ Ասիք, լրահամալրումը չկատարել ինչ ա բերել մեզ։ Հաջորդ հարցը սպառայության ռազմական տեխնիկայի ձեռքբերման պլանն է։ Սա էլ գաղտնիություն պարունակում, բայց քանի որ արդեն ինքը փոխվելու է, այդ գաղտնիությունը նպատակարմար չի։ Ես ասացի զարգացման պլանները երբ հակազմել և որդը 16 թվականի պատերազմից հետո ռազմաքաղաքական ղեկավարությունը արդեն որոշել է, որ պատերազմը նոր ձևի է լինելու։ Եվ սկսվել է զինված ուժերի զարգացման պլանը, որը կապակտացած է միջոցառումներից և սպառայության ռազմական տեխնիկայի ձերբերման միջոցառումների պլանը։ Մասնվես թվականին արդեն կազվել է պլան սպառայության ռազմական տեխնիկայի ձեռքբերման համար։ Ես այն ժամանակ կար ժամկետում նախանշանակվել եմ պաշտպանության նախարարի տեղակալ դեպարտամենտի պետ։ Եվ այդ բոլոր պայմանագրերը ես եմ կնքել, որով սպառազինվել է մեր բանակը ըստ բանը։ Ինչ է ձեռքբերվել։ Սմերժ կայաններ, տորեր, Իգլա S եւ վերբաններ, նո շատ եք շփվել, չբացեմ, չէ՞ դրանք ինչեր են։ Դրանք այն զենքերը, որը այս պատերազմում կռվել է։ Այս պատերազմում ովքեր խոցում են իրականացել։ 16-ին ձեռքբերված։ 16-ին որոշում կայա պայմանագրերը կնքվել է 16-ին, դրանք ձեռքբերել մի մասը։ Ձեռքբերել բոլորը 17 թվականից։ Բանան, բացառությամբ տորը մի մասը ղեկավարման համակարգը ձեռքբերել 18 թվականին, բայց այն ժամանակ ես եմ եղել գլխավոր շտաբպետ։ Ձերքաբերվել մեծ քանակությամբ նռնականետեր, կորդեր, խնդիր դրվել մեծ քանակությամբ հրետանային հրթիռներ ձերքբերվելը։ Ինչ է պլանավորված եղել 17 թվականի պլանը, որը պիտի ձերքբերի 18 թվականին։ Պլանը կա, ևս չեն կարած ջնջեն դա։ Այսինքն 18-22 թվականի զարգացման պլանը, ևս երկու դիվիզիոն տոր, ընդ որում մեկը 18 թվականին և դրա գումարը 10% կանխավճարը արդեն մուծված է։ 18-ին, արդեն երկու դիվիզիոնի համար, և մեկը 19 թվի, ընդ որում այդ պլանը վերացական չի եղել։ Այդ պլանը գրված է, գումարը որտեղից է վերցվում, գումարների կար արդեն ամբողջության, դա ցանկությունների պլան չի եղել։ Պիտի ձեռք բերել ևս մեկ դիվիզիոն Սմերջ իրեն մարտալարակազմով, պիտի կատարելագործել մեր Իսկանդերի համակարգը, պիտի ձեռք բերել կորնետներ և մեծ քանակությամբ զինամթեր։ Փոխել են պլանը, 18 թվականի գործող պլանը փոխել են։ Ինչ են ձեռք բերել։ Սու-30 SM, ԶՈ-23-22 և հետագայում նաև ասանդեր։ Հիմա հարցեր եք, կալիս նա դրանից կրակել։ Կանիս դրանից։ Ոչ մեկը։ Եժան մեր դրամով են դրանից դրանից։ Ինչ։
Ոչ։ Ոչ, ըստ ինձ չեմ կարա դրան ասել։ Ձերք եմ բերել, որովհետև չեմ պատկերացել պատերազմը ինչ է։ Որովհետև չեն իմացել, որ դա ինչ է։ Ինչի համար ձերք։ Ես սա էլ չեմ կարա հերքել։ Որովհետև ես երկրի ղեկավարի վարչապետի անձամբ իրեն կաբինետում նստած իրեն ասել եմ, Su-30-ների հետ ձերք եմ բերել պայմանագիրը, ես իմացել եմ, որ արդեն պայմանագիրը կենքված է, բայց դրանից հետո ես իրեն ասել եմ, չի կարա բարերը հերքի, որ սրա համար հանցագործություն ենք կատարելու և սրա համար պատասխան ենք տալու։ Պատասխան եղա՞ վարչապետի կողմից։ Պատասխանն ասես, դա արդեն արել եք։ Կներ, բայց ոսանները հակաօդային զենք են, չէ՞, դրանք նշանակություն չունեն, թե պարզապես իրիճացել։ Կպարագ, եթե սավարտեմ, հետո հարցերը կտակ։ Ես եթե պարզաբանման հարցերը հետո կտակ։ Այդպես չէ, որ չեն ասել իրեն։ Ասա ձեռք բերելու համար, ես ներկայ եմ եղել պլանավորման ժամանակ, ասեմ, որ ածու 30-ները եւ ասան, երբ որ ես եղել եմ դեպարտամենտի պետ, գլխավոր շտաբի, դրանք վաճառողները աշխարհի որ երկիր գնում են հյուրանոց, իրենք ֆայերում ի սպասում են, որպեսզի դա վաճառեն ինձ։ Զենքի վաճառքը այդպես է, որպեսզի դա բան չէ, ասենք անընդհատ ամեն ձևը պրպտում են, որ վաճառեն ինձ, ինչ-որ բան։ Աշխարհի որ երկիր հյուրանոց գնացել եմ, հյուրանոցի ֆայերում այդ մարդիկ ի սպասում են։ Ես հետո իմացա իմ մարշրուտը ով արտարեց։ Ես որտեղ եմ գտնում, որ իրենք հայտնեն այդտեղ, փորձեն ինձ համոզել, որ դա ձերք բերի։ Որտեղ 60-30-ներ ինձ համոզել են 16 թվականից, որ անհրաժեշտ է ձերք բերած։ Ես դա մերժել եմ, հիմնավորել եմ երկրի նախագահին, ինչի դա մեզ պետք չի։ Եվ չի կար այսօրվա իշխանությունը հերքի, որ ինքը զենք ա ձերք բերել, չկարդալով Ռուսաստանի կառավարության որոշումը, որ զինամթերքը իրենց չեն վաճառել։ Այն զինամթերքը ինչի համար, որ ձենք է բերել, որը գովազդում են, որ դա հակաօդային օդ հրթներ կարակարակի մինչև 170 կմ։ Ռուսաստանի կառավարության որոշմամբ արգելված է զինամթերքը երկրորդ երկրին վաճառել։ Եվ դրա համար մեր սյուները այսօր գտնվում են մեր գրում առանց զինամթերքի։ Չուկչայի վիճակում, հա, բան մի մասը կա, մյուսը չկա ու անպիտան։ Հետո սա ստացվել։ Ասաններն եւս կոլեգիայի ժամանակ քննարկվել է։ Եվ ես ասել եմ, որ դա նպատակահարմար չէ։ Պիտի ձեռք բերվի նոր սպառազինությունը, որ նոր սերունդի պատերազմ լինելու։ Մենք ունենք պայմանագիր, լավ, տորի ձեր գումարները ծախսել եք, սույ եք առել։ Այս տարվա գումարները դրեք տորը եք։ Բայց տորի պայմանագիրը երկար է տևում։ Չգիտեմ, տարբեր հիմնավորումներով սա արագ կարող ենք բերենք, մենք արագ փակենք։ Այդպիսի որոշում եմ եղել, եւ որը բոլոր դեպքերում ես պնդել եմ, որ դա սխալ է։ Եվ պիտի ձեռք բերի արդիական այսօր սպառազինություն։ Իմանալով, որ այսօր ասայի հրթիռ չեն արտադրում, ասայի զարչարշ չեն արտադրում, եթե փչանա չես կարա սարքես, սա է պատճառները։ Այդպես չէ, որ իրանք դրա մասին տեղյակ չեն եղել, եւ իրենց չեն հիշեցրել, որ դա սխալ է կա։ Բայց առակ ինչ-որ մի բան ձեռք բերենք, ասենք, որ օդը փակել է։ Փակել է։ Մի դու կարծենք, ինչքան անօթաչու թշով սարքա խոցվել եւ ինչից է խոցվել։ Կամ թշով սարքել։ Սոր խոցվել է հրաձգային զենքից, խոցվել է իգլայեսից, խոցել է տորից։ Իսկը պաշտպանված չի եղել։ Լսացի, հրաձգային զենք։ Հարությունյանը հայտարարում է, օդը այլևս պաշտպանված է։ Ապրիլյանի ժամանակ պաշտպանված չի եղել, հիմա պաշտպանված է։ Պարոն գեներալ, սա նշանակում է, կամ տգետ են, կամ փող են աշխատել, կամ հանցագործ են։ Որտեղ ձեր ներկայացած փաստերը, ես երեք բան այսօրվա իշխանությունը իդեմ վարչապետի, ես երեք հատկանիշներ լա։ Ես այդպեսի իրավունք չեմ, ես այդպեսի իրավունք չեմ վերապահում, բայց այն ինչ որ ասում եմ, ես այդ մասազների համար պատասխանում եմ։ Ո՞նց կարող եք ասել։
Ես դեռ ունեմ հարցը։ Ավարտեցի դեք։ Ես խնդրում եմ ներկայանալ նոր նարիներիությամբ, ունի Գասպարյանի գործունեությունների ինչ-որ նաև պարոն Տոնոյանի հետ կապված փաստաթղթերը ես որը մեկի դեմ հատականը չեմ տա, որտեղ այդ իրավունքը ունեմ, առանձնապես Օնիկ Գասպարյան Սորզինված ուժերի գլխավոր շտաբի պետն է եւ շարունակում է իր գործունեությունը եւ որևէ դեմհատական այս պայծառությամբ իրեն օգուտ չի բերել թե դրական թե բացասական ինքը գրագետ սպայ եւ իրեն գործով զբաղված է Որ փաստաթղթերի հետ կապված Բավի տունես, ես հետա դատախազ չեմ, քննիչ չեմ, դες բանը չգիտեմ։ Իհարկե ոչ, ես որտե՞ս պիտի եղել։ Հիմա նկատելի է, որ միտում կա վարչապետ փորձում է ամեն ինչ բարդել զինվորականների վրա, դա հաջողվի լույն է, թե ոչ։ Անդրանիկ Քոչարյանի ձեռը, այո։ Կարծում եմ, դա նորմալ է համարում այս փոխհարաբերությունը։ Դուք ասում եք պրոֆեսիոնալները պետք է փոխեն, բայց Անդրանիկ Քոչարյանը հաստատ ռազմական գործի շատ է ուղի։ Եմ ես ռազմական վերահսկողության ուղի վրա։ Եմ ես եթե սկսեմ Անդրանիկ Քոչարյանի ասածները մեկնաբանել, կդառնամ այնինչ որ ես ձեր քն այնինչ որ ձեզ քնթել եմ որպեսի չանեք, ես իրավունք չունեմ քաղաքական գործիչի մեկնաբանել։ Ինչպես եք գնահատում ՊՆ-ի ներկայանալ կներկա։ Ինչ։ Ինչպես եք գնահատում։ Ուի վոլորատա միջոցով։ Ահա։ Ինչպես եք գնահատում պաշտպանության նախարարության ընդհանրապես բնայող հողատարածքը։ Բացասական։ Ինչի կարող է հանգել։ Բացասական հետևանքներ։ Հրապարակ պատերազմի ընթացքում ուժեր հրապարակվեցին, որ դուք վարչապետի տիկնոջ Աննա Հակոբյանին հորդորել եք չմիջամտել բարձրաստիճան զինծառայողների որոշումներին կամ քննարկումներին ինչպես կմեկնաբանեք այս լուրերը եւ դուք տեղափոխվել եք Երևան արդյոք տեղաշարժի ժամանակապակումները կունեցել իշխանության կողմից եւ հավելումը նկար համացածուն տարածված նյութ որ ձեր ձեռքով չեն փողել հենց արտաքին դիտին չի փողել որ դիզի դինակ այն դեղանք որտեղ ուզում եք որ գործողությունը իրականացնեք ասենք օրինակ մարտունի ուղղությամբ վերջի հարցը վերջին պատասխանեմ որպեսզի ինձ չսիրող մեր են դատուրգա, ես հարցել եմ այն ժամանակ, որ ունենամ ջոկատ, ես ունեցել եմ զինված ուժեր, եվ ջոկատ ղեկավարել է, ղեկավարել եմ, եվ եղել եմ 27 տարեկան, այդ տարիքի մոտ արդեն անցել է, եվ այդ ունակությունը ցավոք այլևս չունեմ, ջոկատ ղեկավարել, ջոկատ ղեկավարել է, ինձ համար այս պայտությամբ զինված ուժերում անընդունելի է, Անընդունելի է, երկրորդը ես որևէ մտադրություն չեմ ունեցել, որևէ միտեղ գնամ, ինչ-որ ջոկատ կամ զորամաս ղեկավար եմ, եթե ձեր ոչ էլ օպերացիա ղեկավար եմ, ես կանդրադար եմ, ու քանի որ այդ երկրորդ օպերացիա ղեկավարներ կա և անթույլատրել է, արգելվում է և իմ Ղարաբաղում գտնվելու ժամանակ հիմնական գործառույթ այն եղել, որպեսզի չօզոքացնեմ ոչ զինվորական մարդկանց մուտքը հրամանատարական կետ և հրամանատարի գործունեությանը միջամտել իմ հիմնական գործառույթը նաև։ Ինչը տարածվել է նաև վարչապետի տիկին Աննա Հակոբյանի վրա։ Ես կանդրադար եմ։ Հարցը առաջ, ասի երկրորդ հարցին պատասխանեմ, առաջինին կպատասխանեմ։ Եվ Ընդհանրապես ժամանակ առ ժամանակ է, որ բանակի հրամանատարը որոշում է կայացնում, կամ որոշման նակայացման ժամանակ ուզում է ինչ-որ խնդրի շուրջ որոշում կայացնել, ես խոսում եմ, եւ ասպես էլ ասել եմ Հարությունյան, Հարությունյան ջան, նա ես խոսում եմ, դլուսի, բայց նա երբեք իմ ասածը չանես, եթե իմ խոսածի մեջ կա միտք, որը դու կարաս իրագործես, վերցրու, Ես ինչ խոսում եմ, մոռանում եմ, որտեղ անթույլատրել է, որ է մեկին բանակի հրամանատարին ինչ-որ կամ պարտադրել, դա իրեն իրավունք, իրեն պարտականը, ոչ թե իրավունք, դա իրեն պարտականությունն է, և ցանկացած այդպիսի գործառույթ ոչ թե օգուտ է բերելու, այլ վնաս է բերելու, և
հաջորդ իմ գործառույթը այդ մասով որ ես եղել եմ Արցախում, երբ որ հրամանատարը ղեկավար կազմից անտեղ աշխատում են 24 ժամ անընդհատ, ոչ այնպես ինչպես այստեղ հնչեցնում են, դա դժոխքի մեջ մարդ կարող է ցնդի եւ պարտադրում է որպես հրամանատարը հանգստանա, պարտադրում է. Եվ այդ ընթացքում ես հողորա ղեկավարում եմ, այդ ժամանակ կողքն եմ լինում, որպեսզի ինչ-որ բանով օգնացնեմ։ Բանակի ղեկավարության մեջ միջամտելը անթույլատրել է, եւ նպատակս դա է եղել, որպեսզի այդ չթույլատրեմ միջամտել։ Եվ առաջին օրվանից ամեն ինչ արել եմ, որպեսզի այնտեղ մարդ չմտնի։ Ամբողջությամբ չի հաջողվել ինձ։ Ընդ որում, երկրի ղեկավարը 5-րդ օրը զանգել է բանակի հրամանատարին, ասեմ, որ դա առաջին զանգն է 5-րդ օրը, մինչև այդ չի զանգել բանակի հրամանատարին։ Ո՞ւմ հետ է կապը պահել, հայտնի է, թե հայտնի չի։ Ինչ ո՞ւմ հետ է կապը պահել, թե հրամանատարի չի, ո՞ւմ հետ է կապը պահել։ Ես զրակացում ունեմ, որը ես զրակացում ունեմ, չեմ խոսալու Սամվել Բաբայան կամ նախագահ։ Լավ, ոնց է։ Եվ որ հրամայել է այն արդեն տեղեկություն են հասցրել, որ ինքը բանակի հրամանատարական կենտրոնի մարդը մտնում, ինքը արգելել է, որ որևէ մեկը մտնի։ Այդ խորհրդարանության ընթացքում ահագի մարդիկ են եղել ներկա, այդ պահին էլի սահմանափակված է եղել, որ գոնե կողքից մարդիկ օրեկան մեկ անգամ գանդար նախագահի գլխավորության, որպեսզի բանակի հրամանատար անընդհատ չշեղեն գործերից։ Եվ այդ ընթացքում սելեկտորային հեռախոսով խորհրդակցությունը հաստատել վարչապետը, երբ որ հասել օրքեն հրամանատարական կետում Արցախի նախագահան ասել է, ոչ մեկը ես դուրս եմ եկել, որպեսզի չստացի, որ երկրի նախագահան սուտ ասում, բայց հետո վերադարձել եմ, որտեղ երբ որ սահմանափակել եմ բոլորի մուտքը հրամանատարական կետ, ես Հարությունյան ազնիվ հարցրել եմ, Հարությունյան, եթե ես քեզ խանգարում եմ, ես գնամ, ես էլ չեմ ստանում, ինքը սա չխնդրում, մնաս։ Եվ այդ ընթացքում ես մեկ օրով եկել եմ Երևան, այդ վերադարձել, նաև այդ ժամանակ ախաթել, որ ինչ որ մի զինվորական միտք իր մոտ թողեք։ Եվ ես խնդրել եմ Օհանյան Սերյանին, որպես ինքը մնա այդ գիշերը մի 10 ժամ բացակայել, ընթացքում մնա բանակի հրամանատարի մոտ։ Խորհրդակցության ժամանակ գեներալ Հարությունյանը վարչապետին խնդրել է, որ թույլատրի ես մնամ այնտեղ, վարչապետի պատասխանը հետևյալն է եղել։ Մենակ ինքը ասել է, ավելի մենակ ինքը ասել է, իրեն թույլատրում։ Մի վերադառնամ առաջին հարցին, ինչ է եղել տիկին Աննայի հետ, քանի որ արգելված է եղել կոմունակի մարդկանց մուտքը հրամանատարական կետ, ես բարձրացել եմ վերև ճաշելու հրամանատարական կետից, իջել եմ, տեսել եմ նստած է տիկին Աննան էկրանի առաջ, որտեղ երևում են մարտական գործողությունները, եւ կողքը կանգնած է Բաբայան Սամու, բարևել եմ նստել սեղանի շուրջ, որտեղ այնտեղ ընդհանուր մեկ դիտարժան մարդ, բոլորը շատ երկար ժամանակ լուսաբանում ենք, դա հակառակորդի մուտքն էր դեպի Մադաղիս, երբ որ մեր զորքերը ջախջախում էին եւ բավականին էֆեկտիվ են ջախջախել։ Տիկին Աննան նստած դիտարկում էր, որևէ գործի չէր խառնում, որևէ հարցի չէ միջամտություններ չէր տալիս, դիտարկում էր ընդհանրապես ինչ է կատարում մարտի դաշտում։ Եվ որ դա ավարտվեց, ես մոտիկացա, խնդրեցի Տիկին Աննան, ասի Տիկին Աննան, այսպիսի տեսարժան բաներ չի լինելու, մնացած ուղղություններում ընթանում են մարտեր, նպատակահարմար է, որ դուք գնաք, որտեղ տղաները խոսում են, գոռում են, կարող է նաև հայհոյ են, կաշկանդում են ձեզ, ասես լավ, մի 20 րոպե նստեց, գնաց, 4 ժամից հետո ինձ գնացեցին Երևան,
Եկա պաշտպանության նախարարի մոտ շատ մեծ ակնկալիքով, որ պիտի հետ դառնամ նորից մի դրվագ պատմի, որպեսզի ամբողջականեմ. Ասենք պատմել են, որ ամսի 30-ին ես եկել եմ վարչապետին զեկուցելու, չի ընդունելից, ես հետ եմ վերադարձել։ Ասա երևի արդեն հասկացել եմ, որ պիտի իրավիճակը հասկանան ինչ է։ Ուրախ, ուրախ, չգիտեմ, ոգևորված 4 ժամ հասնում եմ Երևան պաշտպանության նախարարի մոտ։ Բարև, բարև, գիտեմ, թե հարց կտա ինչ է իրավիճակը այնտեղ։ Ինձ հրամայել են, որպեսզի դուք այլևս չգնանք այնտեղ։ Չէ, դուք այլևս չպիտի գնանք այնտեղ։ Դրա համար չեք պարտվել։ Ոչ դրա համար, դաղավորել կապ չունի։ Ասում եմ պատճառիչն է, ասում եմ չգիտեմ։ Ով ասել վարչապետը։ Ասում դու մի հարցուն ես, ինչի համար եք ինձ հանում այնտեղից։ Ես վերեմ կեմ, ասում եմ արգելել է ձեզ, դե գնալ։ Ասում պատճառը հիմնավորացեք, թե չէ այսպես չի ստացվել։ Ես կավարտեմ։ Ես ուղղակի իմ հեռախոսի մեջ հիմի կա, եթե որը մեկը կարիք ունի, դա այսօր ուզում ա ճշտի, վարչապետի հեռախոսի համարի մոտ կա։ Կարամ ցանկացողներին ցույց տամ, ինչ են գրել իրեն վրա։ Ես նայեմ եմ համակագրությունը, ինչ նպատակ արմարի գտում եք արտացեք, ինչը ոչ, որ նպատակ է։ Չեմ կարողանում մնալ աստեղ, ուղարկեք ինձ Արցախ, սիրտս պարտվում է։ Ման պատասխան ամենացել, ինչքան չեմ բացել։ Ինչ որա, ես զանգում եմ Արայք Հարությունյանին, ասում ես ինձ կանչում եմ ստա հաջորդ օրը վարչապետը գնում ան դեր։ Ասեմ վարչապետը ձեր մոտ, ասեմ դրած նամակս կարդա։ Համարձակվես ձեր զանգին պատասխանել Արցախի նախագահ, որտեվ ես նամ չետու ենքան սարսապած ա, որ լավ որ գնում եմ խոսում, էլի եմ խոսում, եմ բոլորին միշտ խոսելու եմ, եմ որ է մեկին չի կարելի սխալի համար, այսօր բան չգիտեմ, ինչ որ բանի համար չազակցած, եթե այսօր այդ պաշտոնատար անձը երկրի ճակատագիրն է որոշ։ Բոլորս պիտի աշխատենք, որպեսզի աջակցենք, որպեսզի երկրի այս դժվարին վիճակից կարողանանք հանել։ Վարչապետին ներողություն, Արցախի նախագահին զանգում եմ, ասում, պարոն նախագահ, վարչապետը ձեր մոտ է, թող նամակս կարդա և բացատրի, որ ինձ հետ ուղարկի Արցախ։ Լավ, մի առժամանակից զանգես, ասես, վաղը 11-ին քեզ կունտունի ու հետ կգաս Ղարաբաղ։ Ուրախացա։ Ժամը 10-ին զանգում եմ պրոտոկոլին, ասում եմ, երբ կունտունիից, ասես, կզանգեմ։ Ես կզանգեմ։ Ժամը 4-ին նորից եմ զանգում, երբ կունտունի, ասես, ես կզանգեմ։ Հաջորդ օրը 10-ին, 4-ին։ Այդպես երեք օր անընդհատ զանգում եմ, ես ձեզ կասեմ ժամը։ 4-րդ օրը ասում եմ, վարչապետը ձեզ չի ընդունել։ Հասկացա։ Ես կորոնավիրուսի հետ կապված Արցախից ահագին մարդ կա մեր տանը մնացող։ Մեկը Ջերմաշյանը բարձրացել է Տարեմ հիվանդանոց, հոգերը նկարել։ Ես հետիկինիս ասացի, քանի հասել եք, ստեպ մեկ էլ նկարել։ Նկարվեցիք այդ պահին զանգում ան նախարարը, շտապ ներկայաց նախարություն վարչապետն ուզում։ Գալիս եմ այնտեղ, խորհրդակցությունը գնում, չեն թույլատրում մտնեմ ներս, ես իմացել եմ, թե ինչ-որ հարց եմ ուզում ճշտեմ, դրա համար ենք անչել։ Ինչ որ խորհրդակցությունն ավարտում է, վարչապետը նախարարը դուրս են գալիս, ինձ ասում է նախարարը, գնա Օնի Գասպարյանը քեզ խնդիր կդնի։ Ու վիրավորական բառն ասել, բայց բոլոր դեպքերում դերին չեմ դնում, մտնում եմ Օնի Գասպարյանի մոտ, ասեմ ինչ է եղել, Սման բաբայան Սամոն ասում ա, որ դու գաս կոորդինացնես գործողությունը։ Մուսա ասում եմ զինվորականների համար, որ ձեզ համար կոորդինացնել նշանակում է ղեկավարել
Ղեկավարման ձևի մեկը, քո գործարքսակ կազմակերպումը։ Ես ասացի պարոն Գասպարյան, դա քո գործառույթն է։ Եվ աստեղ իմ վատ բնավորության համաձայն հիշեցրեցի ինձ, որ դու 800-ից հոգի հաստիկ ունես աստեղ։ Եվ դրա միջոցով էլ քո գործարքսակ կազմակերպես։ Եվ դա քո գործառույթն է։ Եվ երկրորդը, բաբայն Սամու, որ ասում է, ես չեմ ա։ Զու դրա համար չեմ ա։ Ոդեմ իմ վերամերմուս բաբայն Սամային առանձնահատուկ։ Առանձնահատուկ է, դա իմ ազնականս է։ Հարգանքով եմ վերաբերում իրեն անցած արածին, բայց պատերազմը ղեկավարել Ասպային, դա իրեն խելքի գործը չի։ Իսկ երկրի ղեկավարը, որ ուզում եք իմանալ, ղեկավարելը բաբայն Սամուի միջոցով։ Մի քանի առաջարկություն երկրի նախագահի եւ բաբայն Սամուի, որը մտնում են բանակի հրամանատար մոտ առաջարկությունները, ես ասացի, եթե անենք, ես դուրս եմ գալով այդ պրես ցենտր որտեղ լրատվական կենտրոն, ասեմ դուրս եմ գալու հայտարարեմ, որ այսպեսի գործ եք անում։ Իմ հանելու պատճառը չգիտեմ ինչն է։ Բաբայան Սամուին չխանգարելը, թե Տիկին Աննայի խնդրելը հրամանատարական կետից դուրս գալը։ Դե Սլավկայի պարոչկա է, կարող են երկուսը միասին։ Ես այդպեսի իրավունք ինձ չեմ վերա։ Սա է իրավունքը։ Ինչ որը, ասում եմ ես եթե գնամ, գնում եմ Ղարաբաղ, բա կորոնավիրուսի թեստ հազնեմ։ Ժամի գիշերվա մեկին գնում եմ կորոնավիրուսի թեստ հազնեմ։ Առավոտ 7-ը պարտադրված վերցում, բերում, որ ես առողջ եմ, բայց քանի որ թոքեր ես նկարել, թոքեր ես ուղարկում եմ հոսպիտալ, որտեղ իմ տվյալներս անտեղ է, որ համապատասխան թոքեր են։ Հասնում եմ Ղարաբաղ, 6 ժամից հետո զանգում են ինձ, դու երկ կողմանի թոքաբորբես, կորոնավիրուսային շուտ վերադաս քեզ բուժումա պետ։ Չմնամ անտեղ վարակեմ, նորից վերադառնում Հայաստան։ Հաջորդ օրին ուղարկում են ինֆեկցիոն հիվանդանոց։ Մնում եմ ինֆեկցիոն հիվանդանոց մոտ, այդ նկարված փաստաթուղթը ձեռս, այդ դիսկը։ Նայում եմ մասնագետ իմ նախկին ծառայողս է, մեր բանակի ինֆեկցիոնիստը, պաշտպանության բանակի, շատ լավ մասնագետ։ Նայում եմ ասում, հա պուշ չեմ, քո մոտ ընդամենը 1% թոքաբորբա, որը բուժման ենթակա չի։ Դա ասում բոլոր դեպքերում, քանի եկել ես, նորից նկարել չես։ Նորից նկարում եմ, տեսնում եմ 1% թոքաբորբն էլ չունեմ, դա էլ է ներծծվել։ Գնում եմ նախարարի մոտ, ինչի եք ինձ հետ կանչել, բա թոքաբորբ, ասում չկա թոքաբորբ, բժիշկի գիտի, որ 1% թոքաբորբը չեմ բուժում, հիմա երևի դուք բոլորը գիտեք, մինչև 15%-ը չեմ բուժում, իսկ կորոնավիրուսի պայմաններում երևի բոլորը գիտեք։ Վերջ, մտնեմ հրամանատարական կետ, չեմ թողնում, դու կորոնավիրուս ես, գնում եմ նորից թեստ հազնում կորոնավիրուս, ասում է, դա կարող է հաստ կերած եղած ցուրտ չտուրը, գնում եմ ավրունուս հազնում, այդ փաստաթղթերը բոլորը իմ մոտ, կարամ ցուրտ տալ, օրերով ժամերով, ավրունուս էլ եմ հազնում, որ ես կորոնավիրուս չեմ։ Ես գնալու եմ Ղարաբաղ, թողում եմ գնում Ղարաբաղ, եմ ինչև ամսի 28-ը լինում եմ Արցախում։ Որտեղ ես իմ զեկուցակերի բովանդակությունը հենց դայավ, որ ինձ զրկել են իմ պարտականությունների կատարումով դրական ազդելու համար։ Տիվի 5 միտում տեսնում եք եթե։ Դե պարզ այսքան փաստարկից հետո։ Ես գնահատական չեմ կարող։ Հարցերը շատ շատ են, իհարկե շատ շնորհակալ եմ ձեզ, որ այսքան հարցերի պատասխանեցիք, այսքան ճակերտներ բացեցիք, չգիտեմ
սարգելու իրավունքով, ասեմ մի գուցե մի քիչ ավելի շուտ լիներ, մի բան կանխեին, չգիտեմ, բայց պարոն Հակոբյան, ինչպես եք կարողացել այս պարագայում 2.5 տարի շարունակ աշխատել այս իշխանության հետ, որը ոչ ձեր պրոֆեսիոնալ գեներալի մարտական ուղի այդպիսի փառավորության անցավ գեներալի խոսք լսեց, 2.5 տարի անդհատականատես ենք լինում մեր բոլոր հերոսների վարկաբեկման, պատերազմի ժամանակ էլ ձեզ մեկուսացնելու այս ճիգերին։ Ինչպես կարողացաք, հետո հաջորդ հարցես, մտահոգությունս, մյուս կողմից, որ բոլորը թողնում հեռանում եք, այդ թվում դուք, 2.5 տարի շարունակ բարոյազերկել ենք շատ շատերին հեռացրել, դուք էլ ինքնակամ եք, կամ միգուցե ոչ ինքնակամ, չգիտեմ, թողնում հեռանում եք, արդյոք մտահոգություն չի առաջացնում, բայց մի քիչ հողը պետք է պատվի վերջապես, թե չէ։ Գայանա, ինչու մնացի այդ ժամանակվան ընթացքում, իհարկե ես երբեք քաղաքական պաշտոնյա չեմ եղել, եւ եթե դուք ճանաչում եք, ես երբեք քաղաքական թիմի անդամ չեմ եղել, ոչ մի թիմի, քանի որ հարց տվել ես, որ մի պարտադրված եմ վարչապետի հիմնավորումը պատասխանել, եւ որ վարչապետին խնդրել եմ, որպեսզի հիմնավորի ինչի համար է հենց հեռացնում գլխավոր շտաբի պաշտոնից, ինքը ասաց, որ նախկին բոլոր ղեկավարներին որոշել են փոխել, դուք մտնում եք դրա մեջ, ուրիշ պատճառ չկա, իսկ դա բավարարել է ես համաձայնվել եմ։ Որպես նախկին, ձուտ այդ պիտակով պիտի հեռանաք։ Նախկին բոլոր ղեկավար առաջին դեմքերը վարչապետը որոշել է փոխել, ինչ որով, դա ինձ համար բավարար է եղել, որպեսզի ես չխանգարեմ, որտեղ իհարկե ես առաջին օրվանից հանդիպելուց նաև տեսել եմ, որ մեր տեսակետները այդ չի համար։ Ինչի եմ մնացել, մնացել եմ զուտ նա համար, որպեսզի փորձեմ այս պաշտոնով ինչ որ բան օգուտ բերեմ այդ չթողեմ, ասեմ, որոշակի հաջողություններ ունեմ, օրինակ Օնի Գասպարյանը պաշտպանության բանակի 5-րդ գումարտակները վորցրել է, առաջին օրը որ եկել է հրամանով վերականգնել է գումարտակները։ Իմիջանոց, եթե գիտեք, 5-րդ պաշտպանական շրջանի ամենաթեժ մղող մարտերը այդ գումարտակներն ընդամենը 2 ամսվա ծառայած զինվորն են, եւ առաջին պաշտպանական շրջանի ամենից թեժ մարտեր մղող զինվորները հենց այդ նոր ձևավորված գումարտակ։ Ինչ որ բան հաջողություններ ունեցել ենք, ինչ որ բան չենք թողել արդեն։ Բայց հիմա հեռանալուց չեք վախենում, որ ավելի անհստահելի ձեռքերում եք թողնում։ Հիմա անելիք չկա, ինչ եք անելու, ես գտնում եմ, որ այսօր անելիք չկա ընդհանրապես, մենք շատ վատ, հա, շատ ավտանգ, Արցախը կորցված է, իսկ Հայաստանը վատ ավտանգ է։ Սյունիքը։ Հայաստանը կմտնում է Հայաստանի մեջ։ Սեդան սպասմատ է, սեդա որ ժորատան միջոնց է, հա, կնձել։ Սեդան Հակոբյան, հայտնի փաստաթուղթ կստորագրելու Հետապաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հանրային ամսագրության եթերում հայտարարել, որ մատակարարումների առումով մենք որոշակի շրջափակումների մեջ ենք եղել, կուզենայի այս մասին խոսեք, որքանով է հայ-ռուսական ճիշտ գործել և անհրաժեշտ սին տեխնիկա հենց մատակարարվել մեզ, հենց ռազմական գործողությունների ընթացքում, քանի որ շատ խոսվեց, որ մեր օդը անպաշտպան է եղել, և քանի որ դուք ձեր խոսքում կարևորեցիք կանոնավոր բանակը, կուզենայի խոսեք նաև Շուշիի օպերացիայի մասին, քանի որ այս մասով էլ տարակացություններ, քանի կողմը ասում է, որ այստեղ կանոնավոր բանակ եղել, ինձ կողմ ասում են, որ կամավորներ են եղել, ի վերջո ըստ իր գնահատականների, որն է Շուշիի անկողմ պատճառը։ Ես չեմ ասել, որքան երկար հարցեր ես տալու, մի հարցի մինչև պատասխանեմ, ես մոռանալու եմ, խնդրեմ, որպեսզի նորից հետ կրկնեմ։ Առաջինը ինչ վերաբերում է մատակարարումներին, պաշտպանության նախարարը, մի դառնալով, որ ես իրեն կոպտում եմ, բայց մեկը պիտի ասեմ, պիտի հասկանալ ինքը որտեղ է գտնվում, ինչ պայմանագրեր կա, և ոչ միայն այսօր, այլ մինչև պատերազմը, ռազմական մատակարարումները մենք բոլորը իրականացում ենք գաղտնի։ Եվ որևէ մի երկիր
մեր պա երկրի պայմանավորվածաշրջան մեզ չեն թույլատրում զենք զինամթեր գնել դե պաշտպանության նախարարը մինչև այդ օր չի հասկացել որ պատերազմի ժամանակ կրկնակի է դժվարանալու վերահսկողություն ավելի մեծանալու մատակարարման համար եւ պաշտպանության նախարարը պիտի հասկանա որ պատերազմի համար նյութական միջոցները պիտի լինեն մեր պահպանեստերում ոչ ուրիշ երկրի Եվ ուզում եմ ասել, որ պաշտպանության նախարարությունը որևէ դերակատարություն չունի մատակարարման հետ։ Այն մատակարարները, որ իրականացվել է Հայաստան պատերազմի ժամանակ, իրականացել է մեր բարեկամ երկիրը, Ռուսաստան։ Մեկ ուրիշ փակագծել կբացի։ Ամսի 30-ի դուրսամ մեր երկրի վարչապետը մինչև այդ չէր զանգել Ռուսաստանի դաշնության նախագահին։ Խնդրել աջակցություն։ Եվ Ռուսաստանի դաշնությունը ըստ ինձ իրականացել է զուտ իր մեղքի զգացողություն չունենալու։ Ճիշտ եմ բառը այդ այդում, չգիտեմ։ Ասիք, որպեսզի հետագայում ես բաց չի, իրեն խղճի հան։ Հետագայում ես չգիտեմ, բայց ամսի 30-ի դուրսամ երկրի վարչապետը չի զանգել Ռուսաստանի դաշնության նախագահին։ Հոկտեմբերի 30-ը։ Հա, հոկտեմբերի 3-ի։ Հոկտեմբերի 3-ի, լավ, սխալեմացեմ, սխալ։ Հոկտեմբերի 3-ի։ 30-ի, то есть հոկտեմբերի սեպտեմբերի 30-ի։ Ռոման Բալայանը ռետորիկ հարց տվեց, հա, արդյոք ճիշտ է, որ ինչքան զենք, որ դուք ցանկացել եք, ուզել եք ձեզ տվել են։ Իսկապես այդպես եղել, ինչ զենք, որ ուզել է Ռուսաստանը տրամադրել։ Ռուսաստանը տրամադրել է Այն առավելագույնը ինչ հնարավոր է անել։ Մեր մեկ պիտի շնորհակալ լինի։ Առավելագույնը ինչ որ հնարավոր է։ Տվել է այն, որ մեր կյանքում չենք երազել։ Շուշիի պահով, որտեղ անձամբ չեմ մասնակցել մարտական գործողությունը Շուշիի, որևէ բան չեմ կարա պատմել ինչեր է։ Դրա մասին Օհանյան Սերյանն այնտեղ եղել է, կարող եմ մանրամասն ներկայացնել։ Այո, մամուրը հրապարակում եղավ, որ ես հայտնի եմ, Ռոբերտ Քոչարյանի ջանքերը մեր մեծ հարաբերությունից այն կողմից եկել Հայաստան, դուք ասում ասում թերապետում եք, որ մենք ֆորմացիայի թերապետ։ Ոչ։ Չեք իրապետում։ Չեմ թերապետում, իրավիճակ։ Բանը Քոչարյան, դուք Քիչ առաջ նշեցիք, որ տորերի փոխարեն, այսինքն այն երկու դիվիզիոնի գնման փոխարեն դնվել է 30 գործանշան։ Հիմա եթե տորերը գրվեն ի վերջո։ Այսպես հետին թվով, մենք կարող ենք ասել, որ այս բայրակտարները եւ իսրայելական անօթաչումների ակտիվությունը, որը բավականին կմեղմվեր, եւ եթե կարելի է երկրորդ հարցը, հոկտեմբերի կեսերից տեղեկատվություն եղավ, որ Արցախ նաեւ դժվարտա բուկ է կապ։ Դրանք եւս միջի հեռարարության բավականին էֆեկտիվ, ինչպես մասնագետներն ասում, միջոցներ են։ Եվ նաև ռադիոէլեկտրոնային պաշտպանության կրասուխան միջոցներից էին շատ գրում։ Դրանք կարողացել են ինչ-որ կերպ այդ խնդիրը լուծել ձեր գրանցում։ Ու առաջինը կրասուխա չի եկել է Պոլե 21, որը մոտ 4 օր բարյակթագների թրիշկը ամբողջ Արցախի տարածքում սահմանափակել է, բայց հակառակորդը կարողացել է շատ արագ ադրներ փոխել իրենց կառավարման համակարգը եւ 4-րդ հետո եւս այդ բարակտակները հանգիստ թռել են։ Բուկ դիվիզիոնը գիտեմ որ պիտի գնար, բայց հասել է տեղ թե չի հասել տեղը, չէ՞։ Բայց բուկ դիվիզիոնը դա բարակտակների անօթաչուցիչ սարքերի դեմ պայքարի միջոց չի։ Ինչ վերաբերում է, եթե երկու եւս դիվիզիոն ունենայինք, փակեիք օդը ամբողջությամբ, թե չէ, այդպեսի հասկացողություն չկա օդը ամբողջությամբ փակելը։ Այսօր Ամերիկայի օդը ամբողջությամբ փակ չի, ոչ էլ Իսրայելը, աշխարհի ամենազարգացած երկրները, դրա օրինակն է, չգիտեմ, Պալեստինում գարաժում պատրաստած թրթերի արձակումը Իսրայելի վրա։ Այդպեսի հասկացողություն չկա, բացարձակ փակ։ Բայց այն մակարդակի, որը եղել է կենտրոնական շրջանում, եթե մենք ունենանք եւս երկու դիվիզիոն, մենք ամբողջությամբ
aç եւ ձախ թերերը որտեղ որ բացել են, նաեւ հակառակորդի հարձակման մխշման ուղղությունները մեկ այդ եղել, որ մեր այդ հատվածում տոր դիվիզիոններ չեք ունեցել։ Իսկ դա նախատեսված էր մեկը աջ ու մեկը ձախ։ Եվս մեր հարցը դեռ ոչ։ Վարակտարների մասին Հայաստանում շատ քչերը գիտեին, դրանց այսպես ասած դեբյուտը տերմինացավ փետրվար մարտ ամսին Սիրիայում, Իդլիբում եւ նաեւ Լիբիայում։ Այդ ամիսներից հետո, այդ կրիմներից հետո, երբ որ հուլիսից հետո պարզ դարձավ, որ Թուրքիան այստեղ բավական մեծ միջոցներ կուտակի Ադրբեջանը, ռազմական ղեկավարությունը, նաեւ դուք ձեր քննարկումների հանդիպումների ժամանակ վարակտարների մասին խոսել եք, միջոցները, որոնք կարող են դրա դեմ անել։ Դրա պատասխանը գլխավոր շտաբը տվել է եւ դա իրան իրավասությունն է։ Հավելացնել որը բան չէ։ Քննարկում եղել են արտադարներին ջրամբարների խփելու թե ոչ, եթե այո, ապա ով է դեմ եղել դրա, թե նման հարց չի քննարկվել։ Եթե այդ հարվածներն են հնարավոր, որ պատմության պատերազմի ընթացքը այլ կերպ։ Զինվաճուժերի դիարման պլանի մեջ այդպիսի օբյեկտներ չկա եւ դա ճիշտ է, որ չկա, որտեղ դա որևէ ազդեցություն չունի հակառակորդի ռազմական պոտենցիալի վրա։ Մեր օբյեկտները բոլորը եղել են ռազմական պոտենցիալ։ Պարոն գեներալ, ես բալյակարդը մենք չենք ունեցել, բայց միշտ ես ինքս դասական կյանքում ինչ հիշում եմ, մեր հպարտությունը, մեր զինվորները ռազմական ոգին ա, մարդական ոգին ա եղել։ Ամենայն դեպս այդպես ենք միշտ մեր աշնի մեջ տենց ա նստած, որ այդպես ա։ Արայք Հարությունյանը իր ուղեթերով ասաց, որ պատվել են կահաները համար, որտեղ փախել են ամենաէլիտար ջոկատը, ազի անգամ փախել է։ Հիմա բարոյազրկված են մեր բանակը, դա մեր բարյակթարն ա, դա մեր ամեն ինչն ա, չգիտեմ, միշտ մենք այնպես ենք ընկալել, որ ինչ ունենք, չունենք ռազմական ոգի, բարոյական բարձր ոգի ունենք, ի՞նչ վիճակում է հիմա այդ ոգին։ Մի Արայք Հարությունյանի մենակ մեկ հայտարարության, որ ազգային անվտանգության էլիտար ստորաբաժանումը ոնց է ճշտվել։ Իրականությանը համապատասխանում է այդ իրողությունը, այն ինչ որ ինքը հայտարարում է, բայց հենց խնդրումը դրա մեջ է, երբ որ Արայք Հարությունյանը իրեն իրավունքը վերապահում, որևէ ստորաբաժանման խնդիր առաջադրի։ Առավել ևս, ազգային անվտանգության հատուկ ծառայության ստորաբաժանը ոնց է կոչվում, Ալֆա, իրեն պատրաստության մեջ չի մտնում խրամատում նստել մարդ վարել։ Իրենք եթե գնահ այդ Ալֆա նստել խրամատում մարդ վարել, ինք ավելի վատ է լինելու, քան թե երկու ամիս ծառայած զինվորը, որտեղ իրենք չեն սովորում մարդ վարել խրամատել։ Իրենք պատրաստում են, չգիտեմ, ԱԱԲԳ-շների դեմ պայքար, շենք շինություններով, չգիտեմ, գախնի ծածուկ մարդ խփել։ Իրենց գործը չէ։ Եվ որոշակի այդպիսի ոստիկանության այդ կորուստները, չգիտեմ, տարբեր կարուստները, գիտեն թե մարդուն եթե հակցրել ես, զենք ես տվել, ինքը արդեն կորող, այդպես չի։ Եվ ես ուղղությամբ վերադառնում եմ քո հարցին, ինչ է նշանակում ոգին։ Ոգին դա խոսքեր չէ։ Եվ գրադախտակին կամ չգիտեմ ինչ որ մի տեղ տարածը, դա ոգի չի։ Ոգին ձևավորվում է պատրաստության եւ հագեկ բացած, հա, ես պարազինության մեջ։ Զինվորը պիտի կարողանա հարմար համազգեստ ունենա, լավ զենք ունենա, գիշերային տեսանելիության սար, չգիտեմ, ձեպլավիզր, բինոկլ, տարբեր ձևի զենքեր, եւ սրան վարժեցված։ Եվ այդ բոլորը կատարում է, զինվորը ունենում է ոգի։ Իս ասած ձեր մեն հայի ոգին բարձր է, մենք գնալու ենք այսպես, իս արագությամ գնում են այնտեղ, այնուն արագությամ դրկանակ արագությամ հետ է գնում։ Ես թե մայս մի փոքր բան Նախճեվանի ուղությամբ ինչ է կատարվում եւ ինչ գործողություններ են կատարվում, իշքանով է կապված դա Արտակ Դավթյանի քայլերի գործողությունների հետ, չգիտեմ ինչ կարող եք ասել։ Մենք դա ճիշտ ենք բավականին մեծ տարածություն Նախճեվանի կողմում։ Այո, դերևս 18 թվականի ապրիլ, մայիս ամիսներին եւ այն ժամանակ ես գտնում էի Արցախում եւ մեծ ինչ ասել է, մեծ մոտավորապես ինչ կարող
Դումեք զիջել եք բանը Պարուր Սևակի գյուղը որնա Զանգակատուն հատվածում մոտորապես հակարակ որդը առաջ աշարվել 6 կիլոմետր բարելև են դիրիքը մենք գործել եք բանագծեր Արինի հատվածում մուտաբոլորը լուսաբանվել է որոշ վաղուցա ես այդ դրվագը հիշեցի որ վարչապետին ասացի ինչի համար իրեն չի կարելի նշանակած բան դա Արտակդասյանի մասին Արտակդասյանի մասին եղել եկել է հրամանատար առավել եւս որ ես իրեն հարցել եմ ինքը այդ բոլորը թաքցրել է Գերագույն գլխավոր համար ես բանակից եկել եմ գլխավոր շտաբի տես չեմ իմացել անմիջև անձամբ չեմ գնացել Ավելի լավ բան տուն քիչ եմ եղել մի քիչ եկել եմ որովե սարսափից բան չի բանտն էլ ա մարդու համար Չիրավրել է, բայց չեմ ասել որ տեղը որը։ Խնդրում եմ իսպարավականություն հարցրեմ, մի քիչ եք մեկը, իսկ դա վիրավորում եք, եթե այդպիսի հարց եք տալիս։ Չէ, ջոկատը եկեք այդպիսի հարցերով ես մի ուղեք, որտեղ դա ինձ վիրավորում է։ Երկրորդը ինչով է զբաղվել, հարցրեք իրեն ինչով է զբաղվել, եւ ցանկացած մարդու ինքը ինչպես մտածում է, չի կարելի հեգնանքով վերաբերված։ Դա լավ բանի չի բերելու։ Եթե ես որևէ մեկին հեգնանքով վերաբերում, դա ինձ դի նախատեք եւ դա լավ բան չի դերում հարցը առաջին մասն ասեմ 2018 թվականի պլանի վերաբերյալ կա որոշում կայացնող առաջարկություն ներկայացող եւ հաստատող որոշման կայացման ընթացքում մի մասին ես անտեղյակ եմ եղել որպեսզի միջամտեմ այն մասին որ ես տեղյակ եմ եղել փորձել եմ միջամտեմ մի մասով ստացել եմ մի մասով չի ստացվել Ես ուզում եմ ասեմ, որ որոշում կայացրել է, որ հաստատել է նաև պատասխանատվություն։ Պարոն Գերեվար, կան զինվորականներ, որ պատրաստվում են առաջիկայում խոսել, իրենց ձայնագրության մասին, որ խոսեցիք, այնտեղ շատ ականատեսներ են եղել, չէ՞, մեծ ձայնագրություն հրապարակվելու է։ Որևէ զինվորական, մեր զինված ուժերի անգամ դաստիարակված կարգապահ զինվորականները, որևէ զինվորական հարցազրույց ձեզ չի տանում, եթե չզորացվի բանակից։ Եթե պետության դավաճանական քայլերի մասին է խոսում, հանցագործության մասին է խոսում, ի վերջո երկրորդ հանրապետությունը այսպես արդեն կորցրել է, այսինքն դրանից հետո ինչ պիտի լինի, որ խոսեն։ Դավաճանություն բառը ես ձեզ հետ չեմ կիսում, սխալ թույլ տալը, սխալների մեջ եթե կարանք որակեն, որ կա հանցակազմ, հետևանքը երկիր կորցնել է։ Եթե դրա մեջ կա հանցակազմ, չեմ կարա եւս գնահատական տամ։ Ես ասել եմ այն ինչ որ կատարվել է, գնահատական տվողը կարծում եմ մեր գործը չի։ Որը դեպքում ես այդպեսի գնահատական ես ձեզ։ Ասա հարցը կսպասում։ Ու արդեն 20-ատ հարց ունի։ Չէ, բոլորը։ Արտակ դարձյալի նպատակահարմար է Սենի Կովարոժը։ Որոշող են հարցերը։ Որպես ինքնորոշական Չեմ գիտի, չգիտեմ ինչ քնթիր է, որովհետև քնթիրը չգիտեմ։ Արտակ Դավթյանը, որպես իմանանք, բավականին գրագետ սպա է։ Արտակ Դավթյանը բաց սպա չի, գրագետ սպա է։ Մոտեցումների տարբերությունը այն է, որ մարդ պատերազմը տեսնում է ուրիշ ձևի է տեսնում։ Մի դրամա եմ ես ասում, բայց ինչ քնթիր է կատար, հանդիպել եմ իրեն այնտեղ։ Ինչ-որ բաներով զբաղվում եմ։ Մարինե ինչ խոսալի դա սպոտրակ։ Անգեներալ վերջին մեծ խնդրում եմ ընդհանրացնել Պակիստանը։ Մենք պատրաստենք պատերազմի Սյունիքի եւ Տարուշի շրջանում։ Եթե մեր երկիրը պիտի մնա, մենք ամենուր պիտի պատրաստենք պատերազմ։ Եթե մեր երկիրը Իսրայելը դրա մեջ ես չեմ կասկածում, որ մեր երկիրը ունենա պահելու։
դրամար այսօր ես ինչ որ ես ասում եմ հենց ուղղացա դրա որ հետագա քայլերը սխալ չտան հետագա քայլերը չսխալվեն մտածեն բանակի մասին ոչ թե չգիտեմ բայց իզորը է մի մարդու մեկի վիրավորել եմ որ արդյոք ձեր գոլեգյան Արձուն Հովանեսյան մարդ որը 30 օր ստում է Բայց դուք մենք այստեղ արդեն պարոն գեներալ հասկանում ենք որ մեծ ուտ է տարածվում։ Դե վեյոթերորդ ուտերորդ օրը չփորձեցի։ Մարտ ստում է եւ Եվ այսօր վերլուծություններ է կատարում։ Եվ նշանակվել է, գիտեք, ինչ պաշտոնում ենք է։ Ինքը բան չի։ Այսօր լրատվամիջոցը մամլո խոստան չի։ Մեր գեներալների կրթելու այդ ակադեմիայի ղեկավար։ Հիմա ես Ոչ չէ, բարձր չի ասել։ Այդ պաշտոնում։ Բարձր չի ասում, չի բարձր։ Բայց ասեց գնում եմ։ Մարտը հայտարարելու մասին վերլուծություն պիտի կատարվի։ Երբ որ ստեղծում էր քնից հանձնաժողովը, ես այն ժամանակ ապրիլյան պատերազմի ասել եմ։ Վերցրեք կա բանակի կատարած վերլուծություն, թվաց գնդատական, որոշակի ըստ իս որոշակի թերացումներ կա։ Վերցրեք դա հիմ Այդ թերությունները շրջանակում եթե ինչ-որ բան ձեզ համար անհասկանալի է, վերցրեք, հասկացեք, որտեղ դավադրություն չկա։ Բանալու եմ խնդրում եմ վերջին հարցերը։ Չի ավարտել։ Չի ավարտել։ Չի ավարտել։ Դավադրություն չփնտրել, որտեղ չեք ճարելու։ Անիշ որ հրապարակեն, ես վախենում եմ, որ այնտեղ նյութեր կենը, որ զինվորը գնհատական կտա, գլխավոր շտաբպետը ճիշտ որոշումը կայացել, թե չէ։ Վախենում եմ դրանից։ Որտեղ հիմնական մարդիկ, ովքեր պիտի հարցակնվեին, ովքեր պատասխանատու են այդ որոշումների կայացման կամ բաստողումների համար, Գլխավոր շտաբի վերլուծության մեջ դա կա, որովհետև ես 20 ժամ մասնակցել եմ այդ վերլուծությունը։ Մի քանի անգամ գնացել, եկել է, բոլոր այդ հարցերը շտկվել եւ ճշտվել։ Որը բան չի փոխելու, որովհետև ինքը արդեն իր էությունը գործնելու, որովհետև այս արհավիրքը, որ հասել է մեզ, նա ոչ սունա լինելու դեպքում։ Հիմա կա Կարծում եմ ռազմական կառույցը հիմնական ինքը պիտի վերլուծություն կատարի եւ ստեղծի համապատասխան հանձնաժողով ուսումնասիրի եւ ինչպես ապրիլյանի ժամանակ դա կատարվել, նաեւ այս պարագայում կկատարվի։ Պարոն գեներալ, եթե կարելի է 2 հատ ձեր քրոջ որդին Արմեն Գրիգորյանը անվտանգության խորհրդի քարտուղարն է եւ ռուսական կողմից բարբերաբար ազդակներ են ստանում, որ Հայաստանի կառավարությունը շատ են սորոսականները, իսկ Արմեն Գրիգորյանը համարում է այդ մարդկանցից մեկը։ Ձեր գնահատմամբ այս ընթացքում ինչպեսի ազդեցություն են ունեցել Հայաստանի կառավարման, ապա նաեւ պատերազմի ընթացքի վրա, եւ նաեւ մեկ հարց էլ կապված պատերազմը կանխելու հետ, գլխավոր շտաբի պետն ասաց, որ 4 օրն է զեկուցել, որ մեր զինված ուժերը իզորու չեն այլևս գործողություններ կատարել, եւ պետք է պատերազմն հափաղ դադարեցնել։ Հնարավորություն կա դադարեցնելու եւ 25000-ի փոխարեն շատ ավելի կյանքեր ընկնելու, ինչպես հիմա ասում են։
վարչապետը։ Խաղաշ տապետը այդ հարցի պատասխանելա իրականության համապատասխանում է եւ լրացիչ մեկնաբանության կարիք չկա։ Ինչ վերաբերում է Գրիգորյան Արմենին, ինքը չափահաս մարդ է։ Բավականին չափահաս է։ Ինքը նախկինում երբ որ մենք ասում ենք մեզ հաշվում են իշխանավոր, ինքը եղել է անդիմություն, որը ղեկավարել է մեկ թեկնածուի նախընտրական շտաբի պետն է եղել, ես այն ժամանակ չեմ կարողացել ազդել իրեն որոշումների վրա, ինքը շատ ինքնուրույն մարդ է եւ ասեմ որ չեմ էլ փորձում, որտեղ ինքը չափահաս մարդ է եւ որը մեկի կարծիքը վրա չեմ փորձում ազդել։ Եվ նույնն է լիքն է կատարում, չի փորձում ազդել իմ որոշումների վրա, որովհետև որոշակի նմանություն ունի ես ու ինքը, ուրիշներին չլսել։ Ինչ վերաբերում է ինքը, ինչպիսի մարդ է, դրա գնահատականը իրեն ղեկավարությունը գտա, ես որևէ ինքը իմ բարեկամս է, եւ իրեն բարեկամություն իմանում, ու անելու է։ Եվ մեր հարաբերությունները սկսում եւ ավարտում է դրանը։ Իսկ ո՞նց է զինվորական, չէ՞ կարծում թերացել են այն։ Ամենի զինվորական չի։ Եվս երկու հարց երևի ավարտենք, հա, արդեն։ Որպես խոսքեր եք ասում։ Արդեն։ Պարոն Հակոբյան, հազար ներառություն, դուք լրագրողների սեմերի սպիտակների եք բաժանում, ես ինձ ոչ ստեղ, ոչ սպիտակ եմ համարում, այդ իրավունքով մի բան հարցնեմ ձեզ։ Այն ամենայնիվ վստահ եք, որ Վլադիմիր Պուտինի հետ Նիկոլ Փաշինյանը մինչև ամսի 30-ը հեռախոսազրույց չի ունեցել, որտեղ պաշտոնական լրահոսում կա ամսի 27-ի և 29-ի մասին հեռախոսազրույցների մասին ուղեր։ Ուղղակի հայտարարեցիք հետաքրքիր է, դուք տեղեկություն ունեք, որ չի եղել և կառավարության լրագրության կենտրոնը ստել է։ Ես մեկ անգամ հայտարարել եմ, ներողություն եմ խնդրում ձեզնից, ձեզնից ներողություն եմ, բայց ես գիտեմ, շատ ներողություն, հարգում եմ ձեզ, ունքն եմ որպես լրագրող, բայց որպես լրատվամիջոց ասել եմ իմ սկզբունքը, որ գտնում եմ, որ ձեր լրատվամիջոցը գործանիշ գործունեություն է իրականացել ամբողջ գործընթացում Հայաստանի Հանրապետության և դրա համար չեմ պատասխանել հարցին։ Վերջ, ավարտում ենք հարց չկա, երկու հարց ավարտում ենք։ Չգիտեմ ես, ճշտված չգիտեմ մոտավորապես, գիտեմ դրա համար չեմ ինչացում։ Այսօրվա իշխանությունը իզորի է այս իրավիճակում, այն ինչ որ ներկայացրեցիք այս իրավիճակից դուրս հանել։ Այդպիսի գնահատականներ ես… Դե հիմա արդեն դու քանի որ նախին պաշտոնյա… Կապ չունի, ես այդպիսի մասնագետ չեմ, որ այդպիսի գնահատականներ տամ, դա իմ այդպիսի ունակություններ չունեմ։ Ես ձեզ համար այն մարդը չեմ, որ փողոցում բռնեք և մեր համ խոսումը ռազմական գործից, համ քաղաքական գործից, համ բժիշկա, համ ամեն ինչը, չի լինում արդյոք։ Ինչ որ բան վերականգնելու շանս, հնարավորություն մենք ունենք։ Ոչ մի շանս երբեք վերջնական չի, ամեն ինչի շանս կա։ Պարոն գեներալ, մինչև շոհացել եւ վերջ, արդյոք Իսկանդարը կրակել է Շուշիի վրա։ Ես գիտեմ, որ կրակել է, բայց որտեղ վրա չեմ ասի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։